ելավերիս իրեքինց, հոգտեմբերի 9. Հիսուս, Տեր մեր, պաշտում ենք քեզ ու խնդրում այնպես անել, որ մենք ելավերիս իրենք քեզ. Այո, ես սիրո ամուր կապով ձեզ ելավելի մտերիմ կդարձնեմ ինձ, սեր, որ մեղքերի մեջ ընկած մեկը ունենում է իրեն փրկողի հանդեպ, սեր, որ ազատագրվածը ունենում է ազատագրողի հանդեպ, և վերջապես մի սեր, որ փոքր երեխան ունենում է իր հոր նկատմամբ. Տեսեք, թե սիրո ինչքան կապեր կան, որ ձեզ կարող են մոտեցնել ինձ. Ձեր կյանքում պատահող յուրաքանչյուր իրադարձություն, ուրախություն կամ տրտմություն, նեղություն կամ հաջողություն, վտանգ կամ ազատություն. Սրանցից ամեն մեկը ձեզ պատահելով, իր առանձնակի պահանջն է ներկայացնում ինձ. Սրանցից ամեն մեկը պատճառ է դառնում պատասխանելու այս աղոթքին. Այնպես արա, որ օր-օրի ես քեզ ավելի ու ավելի սիրեմ։